Ողջույն։ Այս տեսանյութում կգումարենք օգտագործելով 10-եր ու 100-ներ։ Պետք է լրացնենք բաց թողնված վանդակը։ 138 գումարած 710-ը նույնն է, ինչ անհայտ գումարած 700-ը։ Տեսեք, 700-ը 710-ի փոխարեն են գրել, որպեսզի ստանան այս գեղեցիկ կլոր թիվը, որով ավելի հեշտ է գումարման գործողություններ անել։ Իսկ այդ 10-ը, որը 700-ի մեջ չեն գրել, պետք է գումարենք 138-ին, որպեսզի արդյունքը նույնը ստացվի։ Հասկացա՞ք։ Ուրեմն 138 գումարած 10 հավասար է 148։ Այ հիմա արդյունքը նույնը կլինի։ Տեսա՞ք։ Հաջորդ հարցը նորից նույն պահանջն է. 118 գումարած 560 նույնն է, ինչ 100 գումարած անհայտ։ Նորից 100-ով շատ ավելի հեշտ է գործողություններ անել, քան 118-ով։ 18-ը 118-ից հանել են, որպեսզի ստանան այս գեղեցիկ թիվը 100-ը։ Եվ այդ 18-ը մենք պետք է ավելացնենք մյուս գումարելին 560-ին, որպեսզի արդյունքը նույնը լինի։ 560 գումարած 18 հավասար է, տասնյակները գումարում ենք իրար, միավորներն իրար, 578։ Հաջորդը 93 գումարած 45-ը նույնն է, ինչ 90 գումարած անհայտ։ Այստեղ էլ 93-ի 3-ն են հանել, որպեսզի ստանանք 90։ Ավելի հեշտ անենք մեր գործողությունը։ 45 գումարած 3 հավասար է 48։ Հաջորդ հարցը լրացրու բաց թողնված վանդակը նորից. 66 գումարած 72-ը նույնն է, ինչ անհետ գումարած 70-ը։ 72-ը ներկացրեն 70-ի տեսքով, այսինքն 2-ով պակաս թիվ են գրել։ Այդ 2-ը պետք է գումարենք 66-ին և կստանանք 68։ Հասկանում եք, չէ՞։ Եթե հանկարծ ունենում եք էլի մութ կետեր, կարող եք տեսնել հարցի քայլ առ քայլ լուծումը։ Հաջորդ հարցը 29 գումարած 24-ը նույնն է, ինչ անհայտ գումարած 23-ը։ Այստեղ միգուցե հարցնեք, բայց ինչու են 24-ը 23 դարձրել։ Եթե դրանով գործողություն լուծելը ավելի հեշտ չի դառնում։ 23-ը կլոր թիվ չէ, ինչպես օրինակ 100-ը կամ 90-ը։ Առաջ մի ընկեք։ Այդ կլոր գեղեցիկ թիվը մենք կարող ենք ստանալ այս անհայտի տեղում։ Ուրեմն 24-ից 1 են պակասեցրել, ստացել են 23, որպեսզի այդ 1-ը ավելացնեն 29-ին և ստանան այդ ձեր ուզած կլոր գեղեցիկ թիվը, որն է 30-ը։ Հաջորդ հարցը 641 գումարած 330-ը նույնն է, ինչ անհայտ գումարած 300-ը։ 30-ը 330-ից հանենք և գումարենք 641 գումարելին, կստանանք 671։ 33-ը տասնյակն է, պետք է գումարենք 641-ի տասնյակին, որն է 4-ը։ Գումարեցինք 4-ին 3 և ստացանք 7։ Եվ անցնենք մեր վերջին հարցին, որպեսի վերջնականապես հասկանանք այս տեսակի խնդիրները։ Լրացրու բաց թողնված վանդակը նորից 108 գումարած 621-ը նույնն է, ինչ 100 գումարած անհայտը։ 108-ից 8-ը հանել են, գումարել 621-ին և ստացել 629։ Վերջացրեցինք։